հանդանելի էր ամեն ինչ, շատ, իրանք ընդհանրապես չէին հաշվարկում, որ տպավորությունը այնպես էր, որ իրանք չէին հաշվարկում, ինչ ուղղությունով են գցում այդ նռնակները։ Այս մարդը ընդամենը, որ քանի որ խառը վիճակ էր, այս մարդը ուզեց ինքը սենց դա վարկյանների ընթացքում, ոնց ուզում էր սենց տեղ էր մանգալի, որ ուղությունով գցի, որ մարդ չկա, բայց դա վարկյաններ տվեց ու իրա ձեռքերի մեջ պայթեց։ Ես ուզում եմ ոստիկաներին ասեմ, որ տղաներ, ձեզ ձեր երեխաները պատժելու են, որովհետև ես իմ երեխային, իմ թոռներին ես տենց եմ մեծացնելու, ձեր երեխաները ամաչելու են փողոցում քայլեն։ Ես տեսա մի բան, որ այդ տղան ուղակի կանգնած այն, որ սենց իմ նման աջ ու ձախ ուղակի նայում, մոտ 7 ոստիկան, մեկը գլխից է քաշում, մեկը ականջից է քաշում, մեկը խփում է փորին, մեկը խփում է ոտքերին, ու այդ 7 հոգով այդ տղային սենց հավաքեցին ու տարան։ Այնպիսի տպավորություն էր, որ ընդեղ եկել էին ուղղակի մարդ գողանալու, ծեծելու, վախացնելու, իմինը վախացնելու, որը որ վստահ կարող ավ ասել, իրենց մոտ չի հաջողվել, վախացնել չի ստացվել։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արմինե Սնդոյանին, մարդ, ով հունիսի 12-ին Բաղրամյանում տեղի ունեցած բախումների ժամանակ եղել է առաջնագծում։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նախ թույլ տվեք ձեր առողջության մասին հետաքրքրվել, որովհետև դուք ևս վնասվածքներ եք գրել։ Փարկասու, ամեն ինչ հիմա լավ է, դե շպարով բնականաբար այդպես փակել եմ։ Վնասվածքները կային, ես կարող եմ ձեզ տրամադրել նկարը, որովհետև ես վիդեո չեմ արել, նկարում ունեմ, կարող եմ ձեզ տրամադրել։ Բժշկականօգնության չդիմեցիք։ Չէ, ես ինքս փորձեցի, որովհետև ես ինքս էլ եմ հասկանում։ Այն ինչ տեղի ունեցավ ի վերջո այդ օրը եւ որ պահից սկսվեց բախումը։ Նախ ասեմ, Հրան ջան, բախումը սկսվելա, որ համացանցում շատ եմ հանդիպում, որ երևի իշխանական թևից է դա գալիս, իբրև ժողովուրդն է սադրել, չկա նման բան, սադրանքները եղել է ոստիկանական կողմից, իրանք են սադրել, անտանելի էր ամեն ինչ, շատ, իրանք ընդհանրապես չէին հաշվարկում, որ տպավորությունը այնպես էր, որ իրանք չէին հաշվարկում, ինչ ուղղությունով են գցում այդ նռնակները։ Ես կանգնած եմ եղել, ես մոտ երևի 20 նռնակ ակնացել, ես իմ տեղն չեմ փոխել, որովհետև ես հատուկ նայում եմ, ուր իրանք տեսնում են, ուր են գցում այդ նռնակները։ Անու ավելի շատ գցում էին, որտեղ ավելի մարդը շատ տեղեր։ Այսինքն իրենք ակնհայտ տեսնում են, որ արջերի շարքում կանայք կան։ Հա, իհարկե տեսնում էին, որ կանայք կան, ասեմ ձեզ, որ անգամ այդ կանայք, ոնց ես, ոչ մեկ չի վախեցել, կանայք է չէին վախենում, երիտասարդ աղջիկներին, բայց նրանք չէին վախենում։ Որտեղ չէիք սպասում, որ կկիրառեն նման։ Կիրառելուց հետո էլ մենք ընդհանրապես ոչ մեկ չէր վախենում, ռորդ պատրաստ էր, կանգնած էր, ինք իրա պայքարի համար կանգնած էր, բայց փաստումն ու փաստ, որ իրանք անթույլատրելին արեցին։ Այսօր ես լսում եմ, որ այս դեֆակտո պետության, այսինքն դեֆակտո կառավարությունը, վարչապետը ասում է, որ իրանք ոստիկանությունը գործել է սահմանադրության նորմերով և պրոֆեսիոնալ, բացարձակ պրոֆեսիոնալ չէր, եթե պրոֆեսիոնալ լիներ, այդ դեպքում Հրան ջան դուժողներ չեն լինի, 100-ից ավելի դուժողներ չեն լինի, իրանք ընդամենը իրանց մոտ կստացվեր ցույցը, այդ միտինգը ցրել, բայց իրանք չեն կարողացել դա անել, իրանք ընդամենը վնասներ են տվել, ու հետո մի տղայի մասին, ու այդ օրը ես չգիտեի, հետո իմացա իրան ու ԵՍԱ-ի, ում ափը կտրվել էր, որ վնասվել էր,
Այնտեղ երկու ձեռքն է իրավնասված։ Մի մասը ամպուտացվել է, մի մասը հնարավոր է եղել պահպանել։ Իսկ եթե ձեր աչքի առաջ է դա դեր։ Դա իմ ձեր, այո, մոտ ինձանից 3 մետր հեռավորության վրա է եղել։ Ինձ հաճելի չեղավ են, որ ես համացանցում հանդիպեցի, երբ գրված էր, թե այդ մարդը ուզել է գցի հետ ոստիկանի վրա, չի եղել նման բան։ Սովորաբար բոլոր նռնակները օդում, իրանք չէ որ ձայնային էին, իրանք օդում արդեն պայթում էին։ Ու այդ մի նռնակը չէր պայթել։ Երևի ժամկետ անցեր, ինչ-որ խնդիր ուներ, ինչ, ինքը չէր պայթել։ Այս մարդը ընդամենը, քանի որ խառը վիճակ էր, այս մարդը ուզեց ինքը սենց դա վարկյանների ընթացքում, ոնց որ ուզում էր սենց տեղ էր մանգալի, որ ուղությունով գցի, որ մարդ չկա, բայց դա վարկյաններ տվեց ու իրա ձեռքերի մեջ պայթեց այդ նրանք։ Ինքը փորձում էր փրկել մյուսներին։ Այո, ինքը փորձում էր փրկել ուրիշներին, բայց ինքը չի ուզել փորձ ոստիկանների վրա, իր ոստիկանների ուղությունով նետի չի եղել նման բան։ Կամ Ռուբեն Մելիքյանի մոտ լսեցի, իր լայվերում լսեցի, որ մի պապիկի ու խուլիգանության հոտվածով դատել են, թեկուզ և տնային կալանքով, այդ պապիկն էլ այմ աչքի առաջ եղել։ Տիգրան պապիկ լսեցի անունը, այդ մարդը ինչ-որ վերցրեց, հիմա չեմ կարող այդ խառը շփոթին ասեմ, ինչ էր, փայտի կտոր էր թե երկաթի կտոր, բայց ինչ-որ այդ կարճ միած այդ շուն բան, այդ մարդը ես զգացի, որ ինչ-որ մի բան իրան վնասեց, որտեղ ինքը սկզբից ոնց որ սենց պահեց, հետո ոնց մնացած բոլոր մարդիկ, րանջան, ամեն մարդ մի ձևեր էր իր էմոցիան արտահայտում, իր ջղայնությունը, հա, դե մեկը հայոյում էր, մեկը վիրավորում էր, մեկը անիծում էր, այս մարդն էր ոնց որ սենց մի 2-3 մետր իրանից առաջ սենց պրոստը սենց ուղակի գցում է այս իր ձեռքի այդ առարկան, բայց ոչ թե ոչ մեկին չի կպել այդ, ու այդ մարդուն, այդ տարիքով այդ մարդուն տանում են տնային կալանք են տալիս։ Այնուհանդերձ ցուցադրանք առաջինը ոստիկանության կողմից էր, միանշանակ իրանց կողմից էր, շատ ակնհայտ էր, այնտեղ եթե ներկա լինեի, ակնհայտ կտեսնեիր, որ ոստիկանության կողմից էր սադրանքը։ Տեսեք, շատ է այսօր էին քննարկում, որ սա էլ մի նոր մարտի մեկ էր, համամիտ եք այս մտքի հետ։ Ասեմ, մարտի մեկի հետ կապված, հրանջան, ես ունեմ իմ անձնական կարծիքը, մարտի մեկը ինքը իրանով, ինձ համար, ես ասել եմ, որ ինքը մաստեր կլաս է եղել երկիրը փրկելու, իհարկե հաշվի առնելով զոհերը, զոհերի եղել են, ցավում եմ, բայց ինձ համար դա նույն ուժերն են եղել, կանգնած եղել, և մարտի 1-ին, և հունիսի 12-ին նույն ուժերն են կանգնած եղել, թե դրսի ուժերը, թե ներսի ուժերը, նույն մարդիկ են եղել։ Աննե, ափսոսանք կա այս պահին այդ օրը այդտեղ գտնվելու համար, որովհետև թվում էր, որ կուլմինացիան է, հա, եւ մենք պիտի կարողանանք այդ օրը ինչ-որ հարց լուծել, այդ հարցը չլուծվեց։ Ազգային ժողովում շուրջ 3 ժամ հարց ու պատասխանից հետո հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը ճողոպրել է, թե պետ իր մեքենայով դուրս եկավ ու գնաց։ Ու նաս մոտավորապես եթե նայում ես արդեն հետո, այ երբ եղելա բախումները ու իրա ճողոպրելը, այդ նույն ժամերի մեջ է եղել։ Մենք այնտեղ չէինք կարա դա իմանայինք, բայց երբ որ արդեն տանը նստած բոլոր տարբեր համադրում ես ու տեսնում ես, որ դա նույն ժամերին է եղել, այդ իրա հերթին։ Ինքը ափսոսամ թե չէ, որ ես այնտեղ ներկա եմ եղել, ես կոգբուն շարժման համար ես մասնագետ չեմ, չեմ կարա գնահատական տամ, բայց ես երբեք չեմ կարա ափսոսեմ, ինձ համար եմ ասում, ափսոսեմ մի բանի համար, հրանջան, եթե մի բան վերաբերվում է իմ երկրի փրկության հետ կապված։ Համարային դեպս, եթե մեկը փորձում է, ես բոլոր ժամանակներում, ես 6 տարիներում միշտ կանգնած եմ եղել։ Ինչ վերաբերվում է ոստիկաններին, երևի իրանք շատերն են զգուշացնում, իրանք մտածում են, մարդիկ դա ասում են ինչ-որ էմոցիաների տակ, կամ ասում են ասելու համար, որ իրանք պատասխան պետք է տան։ Չկա աշխարհում որևէ մի իշխանություն, որը եղել է հավետ։ Անգամ ամենաբռնապետերի իշխանությունները աշխարհում, դա ապացուցված է, իրանք ամենակարճ ժամկետներ ունեցել կառավարման։ Ես
վստահ եմ, որ այս իշխանությունն է, չէ, մի օր գնալու է, գալու է, այս մարդիկ եկել են միսիայով, իրանք գործը նեկ է անել, իրանք էլ չեն ուզում, իրանց գործից երևում է, չէ, իրանք չեն սիրում այս երկիրը, այնպես չի, որ իրանք ուզում են մնան կամ կառավարել, իրանք եկել են, երբ որ իրանց գործը կավարտեն, իրանք թողեն գնան, բայց այդ ժամանակ պայքարելու իմաստն է չի լինելու, ընդհանրապես։ Այսինքն ստացվում է, որ այդ պահին, այդ գործողության ամբողջ նպատակն այն էր, որ Նիկոլ Փաշինյանը կարողանա հանգիստ ազգային ժողովից վերադառնալ իր առանձնատուն։ Նաև, փորձեր նախ վախեցնելու։ Ինչը չհաջողվեց։ Իհարկե չի հաջողվել, որովհետև հաշված րոպեների ընթացքում մարդկանց քանակը ավելացել է, պարզ ավելացել է։ Ու հավասարը հավասարին, ճիշտ է, իրանք ոստիկանների մտածում են, իրանք շատ ուժեղ են, բայց չէ, որ իրանք 10 հոգով հարձակվում են մի հոգու վրա, երբ որ իրանք սերքը կամ մահակներ, զենք կամ նռնակներ են նետում, բայց դա չի նշանակում, որ իրանք ուժեղ են։ Ես ուզում եմ ոստիկաներին ասեմ, որ տղաներ, ձեզ ձեր երեխաները պատժելու են, որովհետև ես իմ երեխային, իմ թոռներին ես տենց եմ մեծացնելու։ Ձեր երեխաները ամաչելու են փողոցում քայլեն։ Վարչապետը փորձում է գնահատական տա։ Նախ ինքը չի կարա գնահատական տա, ասում է պրոֆեսիոնալ են աշխատել։ Ո՞նց են պրոֆեսիոնալ աշխատել։ Ընդ որում հենց նույն ժամանակ ազգային ժողովի ամբիոնից նա խրախուսում էր ոստիկանների գործողությունները և ասում, որ դուք ինչ անում եք, ճիշտ եք անում։ Եթե դա իրա միտքը չի, որ ինքը նախ ի վիճակի չի գնահատական տալու, դա եթե խոսքը վերաբերվեր օրինակ ստի, զրպարտությունների, մանիպուլացիաների, շանտաժների, ինքը կարա գնահատական տա, բայց ոչ նման գործողություններ ինքը չի կարա գնահատական տա, պրոֆեսիոնալ են գործը, թե չէ, եթե ասել են իրան այն ուժերը, օրինակ մենք տեսանք վերջի ժամանակներում ամբողջ աշխարհի հետախուզությունը, ամենագլխավոր դեմքերը գնացին ու եկան Հայաստան։ Եթե իրան այդ կողմից են ասել, որ պրոֆեսիոնալ են աշխատել, եթե իրան այն դեսպանները, որ իրանց հետ հաճախ հանդիպում են, նրանք են ասել, որ պրոֆեսիոնալ են աշխատել, այդ ուրիշ բան, բայց ինքը չի կարա դրան գնահատական տա։ Եթե դեսպանների մասին, եթե նախկինում շատ կոշտ հայտարություններով էին հանդես գալիս, այս անգամ նույն Միացյալ Նահանգների դեսպանությունը բավական անապատում հայտարարությամբ հանդես եկավ, ընդ որում երկու կողմերին էլ ասելով, որ պետք է զգույշ լինել, ես լինել են լինել։ Բայց ավելի շատ երևի միևնույն է, դեսպաններ, դեսպանատան կողմից էլ իրանց հորդորը եղավ, որ ժողովուրդը խաղաղվի։ Այո, ինչը նախկինում այդպես չէր, ինչ փոխվեց։ Չեմ կարա ասեմ, ինչ փոխվեց, ինձ համար ոչ բան չի փոխվել, որտով ես նես չի, որ նախկինում իրանց ուրիշ ձև եմ նկատել, նույնն է եղել, իրանք միշտ էլ նույնն են եղել, ես իմ Facebook-յան էջում հաճախակի եմ իրանց անդրադառնում, որ երկակի ստանդարտները այնքան ակնհայտ են ու տհաճ են։ Այդ հունիսի 12-ին տեղի ունեցածից հետո մարդկանց վրա սկսեցին քրեական գործեր կարել, որ շատ քիչ խոսեն տեղի ունեցածի մասին։ Հնարավոր լինելու է ինչ-որ կերպ էս ամենը կոծկել։ Իրանք չեն կարա վախեցնել այս ժողովրդին։ Հրանտ, եթե այնտեղ ներկա լինեիք, դուք կհասկանայիք, որ հնարավոր չի այդ ժողովրդին ոչ մի քրեական գործով, ոչ մի վնասվածքներով հնարավոր չի իրանց վախեցնել կամ լրացնել։ Եթե մարդը ունի իր պահանջ երկիրը փրկելու, ոնց կարաս այդ մարդուն ինչ-որ մի բանով վախեցնես։ Բայց պաստորեն ժողովուրդը զինված էր իր կամքով ու պահանջով, բայց իրականում անզեն մինչև ատամները զինված ոստիկանների առջև։ Հա, ու ոստիկանները նեղանում են կամ նեղվում են, երբ իրանց ժողովուրդը թուրքա ասում, թող իրանք չնեղվեն, չնեղանան, որովհետև դա այնքան պարզ մեխանիզմ է, եթե ձեր վերադասը կատարում է անմիջապես իմ թշնամու, թուրքի, ադրբեջանցու հրամանները, նաև կոլեկտիվ իմ համար, նաև կոլեկտիվ արևմուտքն էլ ամեջ է մտնում, եթե
Դա հորինված չի, չէ՞, որ մենք տեսնում ենք, եւ հայկական մամուլն են կարդում, եւ դրսի մամուլն են կարդում, մենք տեսնում ենք, չէ՞, որ այն հրահանգները, որը տալիս այն հայտարարությունները, որը անում Ալիևը, օրերի մեջ կամ մաքսիմում ամիսների մեջ մենք տեսնում ենք, որ իրենք կատարում են։ Հիմա թե այս դեֆակտո կառավարությունը դա անում է իր արյան կանչով անում, թե վախով անում, այդ կարող ենք այդքան չկարողանանք գնահատենք, որ կարող ենք ուղղակի ասում ենք իրանց թուրք կամ ասում ենք դուք հրամաններ եք կատարում, այ կարող այս մարդիկ իրոք սրտանց են անում, մենք չենք կարող ասենք։ Իսկ ոստիկանների մեջ դրվագներ կան այնտեղ, որ ոստիկանը մազ է քաշում ինչ-որ մեկի եւ մյուս ոստիկանն է արդեն փորձում միջամտել։ Ես մի հատ մի տղա կանգնած էր, ուրեմն մինչեւ այդ այնտեղ կա տեսանյութ կա, որտեղ դեռ միջև բախումը, ուղղակի կանանցով ու մեկ էլ ավակ ընկեր ունեմ, կանգնած էինք ոստիկաններ հենց այդ Դեմիրճյանի կողմից դեպի բանը, սա այդ բակ, որ մտնում ես, այդ այգին մտնող վարոտաների մոտ։ Այդտեղ մի տղա մոտեցավ, ներկայացավ, որ ինքը Ալավերդիից, ասեցի շատ ուրախ եմ, բայց դու հետ գնա, որովհետև այդտեղ կանայք պետքա կանգնեն։ Ես տեսա մի բան, որ այդ տղան ուղակի կանգնած այն, որ ասենց իմ նման աչ ու ձախ ուղակի նայում, մոտ 7 ոստիկան, մեկը գլխից է քաշում, մեկը ականջից է քաշում, մեկը խփում է փորին, մեկը խփում է ոտքերին, ու այդ 7 հոգով այդ տղային ասենց հավաքեցին ու տարան։ Ինքը ուղակի աչ ու ձախ էր նայում։ Այնպիսի տպավորություն էր, որ այնտեղ եկել էին ուղակի մարդ գողանալու, ծեծելու, վախացնելու, իմինը վախացնելու, որը որ վստահ կարող ավ ասել, իրենց ոչ չի հաջողվել։ Վախացնել չի ստացվել։ Այսինքն դա էլ ամեն մեկի բախտն է, հա, ով կհաջողվեր այնտեղից սաղ սալամատ դուրս գալ, թե հա, հա։ Ոնց որ Դաստայևսկին ասում, там где нет бога, всё дозволено։ Այ իրանց մոտ է դա։ Եվ կառավարության, իշխանության, ոստիկանության, ուժային համակարգի մոտ չկա, ու իրանք հերացել են Աստծուց։ Ամբողջ խնդիրը դրանում է, ու իրանք եւ աշխատանքը, եւ ծառայությունը տանում են նրան, որ իրանք անաստված են աշխատում։ Բայց դա չի նշանակում, որ իրանք կարան Աստծո պատրից խուսափեն։ Չի կարա, միանշանակ չի կարա լինի։ Դե իրենք այդ ամինչը փաթեթավորում են, որ քաղաքական պայքար է, այս է, այն է, բայց մեկը ձեր մասին ես գիտեմ, որ դուք որևէ կուսակցության անդամ եք։ Երբևիցե չեմ եղել, չեմ պատրաստվում լինել։ Ես մարդ եմ, որը 18 թվականին, ես 96 թվականից այս վարչապետին որպես դեր լրագրողի հետևել եմ, երբեք իրան չեմ հավանել, ու զարմանում էի այն մարդկանց, որ իրան կարող է ընդհանրապես հավանեին։ Բնականաբար 18-ին, երբեք միշտ հակակրանք եմ ունեցել, բնականաբար 18-ին ես ակնհայ տեսնում եմ, ես մասնագետ չեմ, բայց ես տեսնում եմ, որ գունավոր հեղափոխություն է տեղի ունենում։ 18 թվականից, Հրանտ ջան, ես ինքնաբուխ իմ համար դուրս եմ եկել, միայնակ դուրս եմ եկել պայքարի, առաջին անգամ 18 թվականի հունիսի 16-ին, երբ խնդիրը եղել է հայ առաքելական եկեղեցու հետ։ Այո, իրենք հենց դրանից էլ սկսեցին, թիրախավորեցին հայ առաքելականին։ Ես մարդիկ հիմա շատերը գրում են, որ եկեղեցին շարժումն է թիրախավորում, եկեղեցին 18-ից չի, դրանից առաջ էլ է, կոմունիստների ժամանակ էլ է թիրախավորված եղել, բայց 2018 թվականին եկեղեցին ոչ միայն թիրախավորված է եղել, եկեղեցին կոնկրետ արշավներ են եղել, չէ՞ որ շարժում կար, այդ աղանդավորների շարժում կար։ Այն ժամանակ շատ հաշված թվով մարդիկ էին պայքարում։ Ուր էին գիտեմ։ Ուր էին այսօրվա լրագրողներից ձեզ գիտեմ։ Այսօրվա մարդիկ ուր էին, ինչու այն ժամանակ չհամախմբվեցին եւ չկանգնեցին հայ առաքելական գեղեցկու կողքին, որ չհասնենք 2024 թվականին։ Երևի վախեցան, բայց հիմա ես տեսնում եմ այդ նույն մարդիկ շատ ցած մեծ-մեծ խոսում են, ինչ որ խորհուրդներ են տալի, ուղություններ են տալի հոգեվորականին, առան անգամ չեն ամաչում վեպար հայրապետին խորհուրդն է տալի, թե ոնց պետք է անի։ Հայ առաքելական եկեղեցին միակ ինստիտուտն է, չէ՞, որ պահպանվել է։ Ու դա եթե իմ նման ես իմ հետ հավասար եկեղեցու բակում ծանոթացել եմ Անժելա Սարգսյանի հետ, ինքն էլ իր ինձ նման ինքնաբուխ եկել էր պայքարի։
Ես աշխատում էի, իմ տանը գիտեին, որ ես գնում եմ աշխատանքի, բայց ես աշխատանքի չէի գնում, ես առաքելության էի գնում։ Երբ որ այդ շարժումը դադարելա, նոր իմ ընտանիքում իմացել են ես, շատ թեթև եմ անդրադարձել դրան։ Մեր հեռուստատեսողների համար նշենք, որ խոսքը այդ հակաեկեղեցական շարժումի մասին է, այո, նոր Հայաստան, նոր հայրապետ, այո, որը տևելա մոտ 1.5 տարի, ու 1.5 տարի հայ առաքելական եկեղեցին ինքնուրույն է պահել, իր առաջնորդի հետ միասին ինքնուրույն է մնացել, այսինքն դուք այսօր կանգնում եք, խորհուրդներ եք տալիս, ուղղություններ եք տալիս, ու ասեմ, որ տարբեր շերտերից են դրանք լինում։ Ես վստահ եմ ուղղակի, որ հայ առաքելական եկեղեցու դեմ դուրս եկողը, դա կլինի այս իշխանությունը, որ իշխանությունը ուզում է լինի, իրանցից հետո իշխանությունը, որ դեսպանատունը կլինի, որ ուժերը կլինեն, որ հետախուզությունը կլինի, ինչ կրոնական կազմակերպություն, աղանդավորական կազմակերպություններ էլ որ լինեն, ինձ համար նրանք հավասարեն, ոնց որ սմերտնիկներ լինեն։ Ես վստահ եմ, միանշանակ դա տենց է, չի կարա դա լինի, բացառվում է, ու ես գտնում եմ, ես որպես հավատացյալ, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, ես որ 18 թվականին գնացել եմ ինքնաբուխ, ես գնացել եմ որպես հավատացյալ գնալու, որտով ես գտել եմ, որ դա իմ առաքելությունն է, ես պարտավոր եմ, այս պահին իմ եկեղեցին խնդիր ունի, ես պարտավոր եմ իր կողքին լինեմ, ինչքան որ կարամ, ինչով որ կարամ, ու նույն ձևի իմ նման կան մի քանի միլիոն հայ կա այս աշխարհի երեսին, բայց մեզ համար, հավատացյալների համար, եթե վիրավորանք գնում է դեպի եկեղեցի, դեպի հոգևորականի, դա բոլորը չեն կարա հասկանան ինչ է, ես դա ընդունում եմ որպես անձնական վիրավորանք, ու դրա համար այն ինչ որ կապված է եկեղեցու հետ, իմ կրոնի, իմ հավատքի հետ, այն ինչ որ կապված է, ոչ մի բան չի կարա ինձ խնայի, ոչ մի բան չի կարա պահի ինձ, որ ես մոտիկ չգնամ կամ վախենամ, չէ, ես չեմ վախենա ու չեմ վախենում, առհասարակ ոչ մի մարդուց չեմ վախենում, բացի Աստծուց, եթե ես վախենամ բոլոր ժամանակներում, Հրանտ ջան, ես այդ առաջի դեպքը չէր հունիսի 12-ին, որ ես առաջնագծում էի, ես բոլոր նախորդ հավաքներին էլ, միտինգներին մասնակցել եմ, ու երբ եղել է բախումն, ես միշտ եմ եղել առաջնագծում, վերջին անգամ իմ ականջն էր հա, վերջին անգամ, օրինակ անցած տարի, որ էլի լուսաձայնային նռնակներ նետեցին կառավարության շենքի ուղղությունով, այն ժամանակ ականջս էր վնասվել, ես միշտ կանգնում եմ, որ մարդկանց ու ոստիկանների մեջ տեղում, որ փորձեմ իչ հնարավորինս հանդարտացնեմ, ասեմ, ստացվում է, շատ ժամանակ ստացվում է, օրինակ ամսի 12-ին էլ է ստացվում, որ խնդրելով, աղաչելով, որ չտան, որ ստում եմ, միամիտ մարդկանց կանգնում են տանում, խնդրելով, աղաչելով, ստացվել է, անգամ այդ իրար հարվածելով, որ կանգնել եմ իրանց մեջտեղը, հիմա ձեռքս անցել, օրինակ ձեռքս կապուտ էր, որ ընդհանրապես ես իմ ձեռքը պահեցի, որ ոչ մեկի չխփի։ Հետաքրքիր է, որ փաստորեն հոգեպես վնասվածքներն ավելի շատ են, քան ֆիզիկապես ստացվում է, այդքան դուք չեք բողոքում դրանից, որ վնասվածքներ եք ստացել, ինչքան որ այս իրավիճակից։ Հա, ճիշտ ասած, թեկուզ ես հիմա կին եմ, ճիշտ դեմքս էր ամբողջովին վնասվել, ես դրա մասին այդքան չէի մտածում, ինձ համար, ասեմ ձեզ, շարժման հետ կապված, Հրանտ ջան, ես էլի կրկնում, ես մասնագետ չեմ, ես վերլուծաբան չեմ, ամենևին չեմ կարա գնահատական տամ, դա իրավունքը չի, բայց ես նույն ձևի շատ ծանր եմ տարել այն օրը, երբ Բագրատ Սրբազյանը երբ հայտարարեց, որ ինքը խնդրել է 6 ամսով դադարեցնեն, ծառացնեն իր ծառայությունը, ես էդ եմ շատ ծանր տարել, որովհետև երբ որ դու պատկերացնում ես, գիտակցում ես, թե հոգևորականի համար, այն հոգևորականը, որ արդեն հասել է Սրբազանի աստիճանի, ինքը լինելով ուղնուծուծով հոգևորական, ու դու հասկանում ես, որ Աստված իմ, այս ինչ ծանր վիճակում է իմ երկիրը, այս ուր եմ ես հասել, որ Սրբազանը, հոգևորականը պետք է մի կողմ դնի իր ծառայությունը, կոնին դնի իր կյանքը, որովհետև սա ոչ միայն ինձ համար, ոչ միայն
Բագրատ Սրբազանը դրել է իր ծառայությունը մի կողմ, ինքը իր կյանքն էլ դրել է Զոհասեղանին, որտեղ հայտնի չի, ինչ կար ամեն ինչ, իրանցից ամեն ինչ սպասելու է։ Ու իսկ երբ որ մտածում ես, իսկ արդյոք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի այդ արժեքը ինչա, այն մտահոգ, որ մեծ ամասնություն են միանշանակ այդպես է, բայց արդյոք բոլորը դուրս կգան դուրս, արդյոք բոլորը դա կհասկանան, կգնահատեն, իրանք կպատկերացնեն Բագրատ Սրբազանը ինչ է դրել Զոհասեղանին։ Տպավորություն են, որ հունիսի 12-ից հետո պիտի այդ ցասումը ավելի բորբոքվի և ավելի մեծանա, բայց դեպի մարման գնաց, սա էլ է խոսում էլի մեր ժողովրդի մասին, որ արթնացել ենք, բայց ոչ այդքան։ Արթնացել են, այո, բայց ոչ այնքան, հա, ես հենց այդպես եմ գտնում Ռանթին, ես չգիտեմ ինչ պետք է լինի, ու դրա համար շատ եմ ափսոսում, ես Բագրատ Սրբազանի համար ես ափսոսում եմ, որ ինքը իր ծառայությունը, թեկուզ և 6 ամսով, բայց սառացրել է, ես ափսոսում եմ, որովհետև ես մի քանի շարժումներ եմ տեսել, չգիտեմ ինչ է ժողովրդի հետ կատարվում, ինչն է իրանց պահում, ում հետ խոսում ես, չէ որ տրանսպորտ ես նստում, խանութ ես գնում, տարբեր միջավայրերում ես լինում, ամեն տեղ անիծում ու հայհոյում են միայն իշխանությանը։ Բայց Սյունիքում պատկերը բոլորովին այլ էր, երբ Նիկոլ Փաշինյանին մարդ կար, երազում էր ես 6 տարվա մեջ, որ տեսնի վերջապես։ Ինձ համար նրանք նախապես պատրաստած մարդիկ են, բոլոր ժամանակներում, իհարկե այնպես չի, որ իրանք չունեն սատարողներ, կան, անշահում թիր սատարողները կան, բայց իրանք քիչ են, մեծ թվով կան մարդիկ, որ իրանց չեն ընդունում, բայց առաջնագծում պայքարում են քչերը, բայց նաև միշտ չի, որ մեծ քանակա պետք։ Ֆիդել Կաստրոն 500 հոգով է եղել, իրանք ընդհանրապես 500 հոգի են եղել, բայց իրանք հեղափոխություն են կարողացել անել, որտեղ գումարել չի եղել, չի կիվառավ նույն ձևի, նենց որ լինում են հրաշքներ։ Հուսանք, որ եթե գոնե հրաշքները չլինեն, ինչ էլ լինի, անփորձանք ու առանցքորուսների կլինի հետ այսօր։ Միանշանակ։ Շնորհակալ եմ հետաքրքրվեցի համար։ Ես եմ շնորհակալ, դե Սրանջան։